Պարոն Անտոնյան, այսօրվա խորհրդանի կերպարը այն մարդիկ, ովքեր այսօր պատգամավորներ են, արդյոք կարելի է պետության ապագան վստահել այդ մարդկանց, ինչ եք կարծում։ Եթե նրանք ունենան բավարար լիազորություն, իհարկե կարելի է։ Բայց այսօր խորհրդանում կան մարդիկ, որոնք նույնիսկ կրթություն չունեն, որոնք գնում են խորհրդան միայն իրենց անձնական խնդիրները ներկայացնելու, որոնք կարող են ամենացանկացած պահի լագերից լագեր տեղափոխվել։ Նման մարդկանց կարող ենք մեր երկրի ապագան, այն էլ ունենալով պատերազմական իրավիճակ փաստացի մեր հարևաններից մեկի հետ, պետության ապագան վստահել այդ մարդկանց։ Եթե այդ խորհրդանին այնքան լիազորություն ենք տվել, որ ընդհանրապես խոսքը վերաբերում է ուղակի կամ միջնորդավորված կոճակ սեղմելը, որի դիմաց էլ նավթի ապահովի իր բարեկեցությունը, այսքան էլ պետք է լիներ այն ինչ որ ունենք։ Երբ որ խոսքը վերաբերի այդ հոգսը, այդ լիազորությունն է նաև ավելացնում պատասխանատվությունը։ Այսինքն երբ որ իրանք իրենց վրա այդ պատասխանատվությունը վերցնեին, երբ որ հետո մի խնդիր կա, շատ դեպքերում խոսում են այն մասին, որ արդյոք 131 падգամավորը շատ է թե քիչ։ Գուցե 101-ն է ճիշտ։ Կարծում եմ հասարակ քաղաքացու համար այդքան էլ տարբերություն չկա խորհրդանում քանի падգամավոր ունենք։ Նրան պետք է որ այնպիսի օրենքներ ընդունվեն, որ իր կյանքը հեշտանան։ Նախ պետք է падգամավորի ձայնիկը շիռը ավելանա։ Այսինքն եթե նույնիսկ 101 էլ լիներ, ոչ թե քվորումը 50% լիներ, այլ ավելին։ Օրենքը ընդունվեր ավելի բարձր տոկոսով, այսինքն յուրաքանչյուրի պատասխանատվությունը դրանով բարձրանա, սա մեկ։ Երկրորդ նա հասկանալ, որ իր քվեարկությունից բան է կախված, իր որոշումից բան է կախված։ Այսինքն դա նույնն է։ Բայց այսօր կախված չէ նրանց քվեարկությունից ինչ։ Եթե միայն թիմային աշխատանքն է առաջ տարվում, այսինքն ինքը չի որոշողը, այսօր խորհրդանը չի որոշողը, իսկ մենք կուզենայինք, որ մենք ունենանք հավաքական կարծիք։ Այդ հավաքական կարծիքը շատ ավելի արժեքավոր է։ Մի մարդու վրա չի կարելի կառուցել, դա վտանգավոր է։ Իմ ասածը սա է։ Պարոն Անտոնյան, այսօր ընդդիմադիր դաշտում կան բևեռներ Ռաֆի Հովհաննիսյան, Լևոն Տեր-Պետրոսյան, որտեղ եք ձեզ ավելի շատ տեսնում որպես կուսակցություն եւ ինչու Ռամկավար ազատական կուսակցությունը այս երկու լագերների մեջ ընտրություն չի կատարում կամ ինքը չի փորձում ձևավորել երրորդ ընդդիմադիր ճակատը։ Նախ երրորդ կարծիք ունենալը շատ արժեզրկվեց, չարչրկվեց երրորդ ուժ եւ այլ արտահայտություններով, ընդհանրապես խոսքը վերաբերում էր նրան։ Եթե կուսակցություն կա, անհատների համախումբ կա, որոնք որ մերժում են եւ իշխանության վարքագիծը եւ արմատական ընդդիմությանը, հարթակային ընդդիմությանը, դա ընդհանրապես այլ կարծիք է։ Նրանք ուժ կձևավորեն, կարող է այդ ուժը չլինի ընդհանրապես մի հատ երրորդ համախմբված, որտեղ նրանց մեջ է տարակարծություններ կա։ Կարող է երկու հատ նման նոր ուժ ձևավորվի, երեք հատ նոր ուժ ձևավորվի։ Իմաստը կայանում է նրանում։ Մեզ համար մենք չենք կարող այսօր ասել, որ մենք մերժում ենք այսօրվա իշխանությանը եւ միանում ենք Լևոն նախագահ կարգախոսին։ Անհասկանալի բան, անտրամաբանական բան է ինքը։ Անհասկանալի թե մենք ինչին դա պետք է անենք։ Եթե մենք ընդհանրապես անձնավորված որևէ մեկի դեմ խնդրեմ չունենք, մեր համակարգային է խնդիրը։ Մենք ասում ենք այս ձևով ավելի արդյունավետ կլուծենք մեր երկրի առաջ ծառացած խնդիրը։ Մենք ինչի պետք է համեմատության մեջ դնենք այս նախագահին թե այն նախագահին։ Ինչ ֆորմատով է գնալու ընտրությունների, որովհետեւ 1 տարուց էլ քիչ ժամանակ է մնացել խորհրդարանական ընտրություններին։ Քանի որ աշխարհում բան փոխվեց, քանի որ ազատական գաղափարախոսությունը աշխարհում վերանայվեց, հատկապես 2008 թվականի ճգնաժամից հետո որակապես այլ ձևի եկավ այդ ամեն ինչը, քանի որ նաև այս ամբողջ տարիների ընթացքում մարդիկ փորձեցին ասեն ամեն ինչ կլուծենք հեղափոխական ճանապարհով եւ կյանքը ցույց տվեց, որ դա այդպես է չի ստացվում։ Հեղափոխությունները ավելի հետ են գցում երկրների։ Ի վերջո, քայլ առ քայլ մենք կարող ենք այդ հարցը լուծել։ Ի վերջո եկել է այդ ժամանակը, որ մենք ասենք, որ ճիշտ ճանապարհը սա է, բայց եւ միևնույն ժամանակ գտնում է ոչ թե երբ որ մենք ասում ենք ինքնուրույն կմասնակցենք ընտրություններին, դա ամբիցիայի խնդիր չի։ Մենք ասում ենք ինքնուրույն, որ մեր ծրագիրը ներկայացնենք, բայց այնքան իրատեսենք, որ գիտենք, տևական ժամանակ քաղաքական այս process-ներում ճնշելու պատճառով, երբ որ թույլ չեն տվել, որ կուսակցությունը ավելի ակտիվ ձևով ներկայացված լինի, այս ընթացքում, եթե մենք տեսնենք, որ այնուամենայնիվ ամբողջական հնարավորություն չենք ունենա մասնակից լինել, իհարկե կգնանք կոմպրոմիսի։ Ռամկավարները բավականին հարուստ կուսակցություն են աշխարհով մեկ, ինչու այդ գումարները չեք ուղղորդում, որպեսզի Հայաստանում ռամկավարները ավելի ուժեղանան։ Տեսեք, խնդիրը որն է։ Դա նաև մեր իշխանության եւ մեր հասարակության համար լուրջ խնդրեմ է դառել, որն է դա։ Մարդը, որը դրսում է ապրում, եւ ուզում է Հայաստանին օգնի կամ բիզնես տնի կամ գումար ուղարկի, եթե նա Հայաստանի կյանքով չապրի, եթե նա Հայաստանի ցավ ու դարդով առավոտ քնի, չարտնանա կամ գիշերը գլուխը դնի բարձր, գումարները սխալ գումար, նա դա չի անի։ Նա կդնի ցանկացած ուրիշ երկրում կամ ավելի սխալ ուղղությամբ կտանի այդ գումարները։ Եթե նա համարեց, որ Հայաստանը ընդհանրապես բիզնես է, նա չի գալու, որ շատ դեպքերում ինչ խնդրեմ առաջացավ։ Երբ որ մենք ասում ենք, որ Սփյուռքում անգամ այդ քաղաքական մրցակցության վրա է կառուցած, որ մարդը հայրենիքի կյանքով է ապրում։ Նույնիսկ եթե Ռամկավարը ու Դաշնակն ու Հնչակը իրար այդ ներքին մրցակցություն ունեն, ամեն մեկի օջախում ծնվում է մարդ, որը ծնվում է արդեն Ռամկավար, մեկին է Դաշնակ։
Ու տեսեք դա վատ է, համաձայն չեք։ Ասեմ նաև խնդիրը որ եթե դա չի լինում, ասիմիլացվում են։ Տեսեք Ռուսաստանում շատ ավելի շատ են Հայաստանի հետ օրգանապես կապված։ Երկրորդ սերունդը արդեն հայերեն չի խոսում։ Դա բացատրում է ավանդական կուսակցությունների թուլությամբ Ռուսաստանի տարածքում։ Ընդհանրապես նրանք Հայաստանի հետ կապը այդպեսին չեն տեսնում։ Հայաստանից նեղացել են, գնացել են, Հայաստանի հետ որևէ ձևով մասնակցությունը չեն տեսնում։ Իսկ Սփյուռքում մարդիկ հասկանում են, եթե մարդը քաղաքականացված է, նա Հայաստան երկիրը նրա համար հայրենիք է։ Ուրիշ լոգիկայով է նայում։ Մենք այսօր մեր գործընկերներին, երբ որ ասում ենք եկեք Հայաստան, ախր ասում են, չէ որ կուսակցությունները մեր ճնշված են այդտեղ։ Մենք դրա համար ինչ իմաստ ունի գանք։ Ու նրանք սկսում են այդ ներդրումները կատարեն դրսում։ Այս է հարցը։ Այսինքն, որպեսզի դրսից ներդրումները շատանան, ավանդական կուսակցությունները Հայաստանում պետք է լինեն ուժեղ։ Իհարկե։ Իսկ ինչու հասարակությունը ինքը չի ուզում ուժեղացնել այդ կուսակցություններին, որովհետև ինչքան էլ դուք գումարներ ծախսեք, ինչքան էլ իշխանությունները ձեր հանդեպ լավ տրամադրված լինեն, միևնույնն է վերջում քաղաքացին է ընտրողը։ Որովհետև երբ որ մենք որևէ գաղափարի մասին խոսում ենք, մենք փորձում ենք այդ գաղափարը հավաքական ներկայացնենք։ Այսինքն, որ դրա մեջ հավասարապես արտահայտված լինի թե Սփյուռքի շահերը, թե Հայաստանցու շահերը, թե Ախալքալաքցու շահերը, թե Ղարաբաղցու շահերը։ Այսինքն, եթե մենք մեկ մի ամբողջություն ենք նայում, ամեն դեպքում գիտենք, որ այդ ամբողջության մեջ տարբեր շահեր ու պատկերացումներ կան Հայաստանի նկատմամբ, չէ։ Իհարկե, հասարակությունը այսօր դեռ սովոր է, որ պետքա միանշանակ սև ու սպիտակով մի բան ներկայացնես, ագրեսիվ ձևով։ Եթե դու փորձում ես դուք էլ այդ ագրեսիան ավելացրեք ձեր գործողությունների մեջ։ Հավատացնում եմ ձեզ, որ իմ խոսելավոճի եւ իմ ասելիքի մեջ անհամեմատ ավելի ագրեսիվ եմ, քան շատ շատերը, բայց քաղաքականության մեջ այդ ագրեսիան չի արդարացնի։ Մենք կարողանանք իրավիճակային որևէ ընտրողի սիրաշահենք, բայց մեծ հաշվով բան կկորցնենք։ Այսօր շատ է խոսվում ընդդիմության եւ իշխանության երկխոսության մասին։ Ձեր գնահատականը ինչպիսին է եւ իրականում երկխոսություն կա, դուք նկատում եք այդ երկխոսությունը, թե սա ուղղակի միֆ է։ Այսօր գնում է հրապարակային բանակցություններ երկխոսության շուրջ, որ ով ինչ արժե, ով վրա ինչ շանտաժ կանի, ով ինչի շուրջ կհամաձայնվի։ Իհարկե սրանից մենք ունենալու ենք կորուստ, ինչի։ Իդեալական կլիներ, որ կամ դրանից ինչը շահելու քաղաքացի։ Երկխոսությունը իդեալական կլիներ, եթե ըլներ իրական ու ազնիվ հիմքի վրա։ Այն ժամանակ, երբ որ մենք խոսում ենք երկխոսությունից, հիմա ասեմ, այն ժամանակ, երբ որ մենք խոսում ենք երկխոսությունից, մասնավորապես նաև ես իմ հրապարակումները կա դա 2007-ի վերջից, երբ որ Լևոն Տեր-Պետրոսյանը ակտիվ քաղաքականություն փորձեց մտնել, որ այս ագրեսիան, այս ատելությունը, սա մեր ավարայրն է, սա մեր սարդարապատն է, այսօր պատկերացեք նորից եկել հասել ենք նրան, այն ժամանակ Արցախյան վիկինգներ, մյուսն էլ հիմա ասում է ենիչերիներ, ամեն մեկը փորձում է ավելի դիպուկ բառ գտնի, որի վրա կառուցի իր քաղաքականությունը։ Միթե սրանով վերջում էլ տեսան ոչինչ չստացվեց, ժողովրդին քաղաքականությունը արժեզրկվում է, կարծում եմ կհամաձայնվեք։ Երբ որ այսօր իրանք դնում են մեզ բացատրում են, ասում են, բա դուք ինչ ուզում եք որ մենք գնանք արյունահեղության, ասում ենք մենք չենք ուզում, ասում ենք դուք եք դա ասում։ Ձեր կարգախոսներով։ Մենք ձեզ հետ էինք պահում դրանից, մեզ մեղադրում էիք։ Հիմա դուք եկել եք մեր ասածը կրկնում եք, մեզ մեղադրում դրա համար։ Մենք ընդհանրապես ասում ենք տղամարդկություն ունեցեք, ձեր խոսքի տերն եղեք։ Եթե ասում եք գնալու ենք ավազակապետությունը կազմաքանդենք, բարի եղեք կազմաքանդել։ Եթե չեք կարողանում, հեռացեք, այն մարդիկ, ովքեր հետևողական բարեփոխման ճանապարհ են տեսնում քաղաքականության մեջ, նրանք առաջ գան։ Այսինքն ես ճիշտ եմ հասկանում, որ դուք ուզում եք նոր ընդդիմության որակ ստեղծել ընդդիմադիր դաշտում։ Իհարկե, ու դա լինի գաղափարական առաջի հերթ։ Իսկ կհաջողվի, ձեզ ինչ եք կարծում։ Եթե նույնիսկ չհաջողվի, դա պատճառ չի, որ մենք դրանից հետ կանգնենք։ Երեք հաջողացրածը լենք այսօր արդյունք կունենայինք։ Պատահական չի, երբ որ այսօր այն ամեն ինչի մասին շատ դեպքերով ես իմ օրինակ եմ բերում, ասում 2004 թվականից տանջվեցինք, բացատրեցինք, ասեցինք, որ Վրաստանը փոկվում է, ուրիշ զարգացման է գնում, մեզ չլսեցին։ 7 տարի քննադատելուց հետո հիմա օրինակ եմ բերում, ասում, բա գիտեք Վրաստանը շատ բաներ լավացել է։ Լսեիք, այսպես խնդրեմ չէինք ունենա, մենք համահունչ քայլեր կանեինք դեպի այդ ուղղությամբ։ Պարոն Անտյան, վերջերս դուք նաև քննադատել եք Ստեփան Դեմիրճյանին եւ Արամ Սարգսյանին Լևոն Տեր-Պետրոսյանի կողքը կանգնելու համար, կխնդրեի նաև բացատրեք ինչու։ Գիտեք, երբ որ Կարեն Դեմիրճյանը կենթանի լեգենդ մեր հասարակության համար, մեր երկրի համար, որ արդեն թոշակի տարիքի էր հայ էլեկտրոգործանի տնօրենն էր, նա վաստակել էր իր արժանի հանգիստը, որ գնար, վայելեր, աշխատեր, նաև իր օջախի գլխին ելներ։ Այդ մարդը ինչու եկավ քաղաքականություն, ինչին էր պետք։ Ասեց կա հասարակական պահանջ։ Այդ հասարակական պահանջը երկիրը փոսի մեջ է։ Եկել են որ երկիրը փոսից հանեն։ Այդ երկիրը փոսի մեջ իր տեսակետով գցել էր Լևոն Տեր-Պետրոսյանն ու ՀՀՇ-ը։
Եթե հիշում եք 98 թվականին ՀՀՇ-ի բացարձակ մեծամասնությունը պաշտպանում էր Ռոբերտ Քոչարյանի տեխնացությունը, միայն այն ՀՀՇ-ականներն էին պաշտպանում Կարեն Դեմիրճյանին, ովքեր ժամանակին կոմունիստական կուսակցությունից էին մտել ՀՀՇ։ Հիմա տեսեք, դրանից հետո այդ ողբերգական մահը ի վերջո նա եկավ քաղաքականություն ու զոհվեց։ Հարցը նա չի թե ձգանով քաշեց։ Ինչ շարժարիտ եղավ, որի պատճառով հայտնվեց այդ դահլիճում, որ այդ մարդը զոհվեց։ Որից հետո նրա տղան, եթե մտել է քաղաքականություն, տեր է կանգնել նրա քաղաքական կապիտալին, նրա ունեցվածքին ու ամեն ինչին, հոր գործը պետք է շարունակեր, հետո գնում կանգնում այն մարդու կողքը, որի համար իր հայրը զոհվել է, որովհետև գալիս էր որ փոստից հանի։ Ես դա պարզապես չեմ հասկանում։ Իսկ այդքանը չի հասկանում պարոն Դեմիրճյան, ինչու է նա գնացել կամ։ Եթե 2003 թվականին ինքը շանս ուներ հաղթելու գար ու որակապես այլ քաղաքականություն իրականացնել, ես դա կհասկանայի։ Եթե 2003-ին չի եղել, նա պետք է ասեր սիրելի ժողովուրդ, այդ տեսակ փորձեցի, եկա, արեցի, հիմա կամ ես կօգնեմ այն ուժերին, որոնք ապագայի տեսլականը կդնեն սեղանին, կամ ես քաղաքականությունով չեմ զբաղվի, բայց գնալ կանգնել այն մարդու կողքը, որի հետ պայքարի համար, կամ որի հետևանքները շտկելու համար իր հայրը զոհվել է, կամ նույնը ասենք ենթադրենք Արամ Սարգսյանը, եթե այդ շանսը ունեին 2003-ին հաղթանակ տանելու, 2003-ին եւ 2004-ի ապրիլի 12-ին ես էլ եմ եղել այդ մարդկանց մեջ, երբ որ զորքը հարձակվել է, ես էլ եմ եղել իրանց մեջ, ընդդեմ ինչու հեռացաք այդ դաշտից, պարոն Անտոնյան։ Որովհետեւ իրանք չհասկացան, որ իրանց աստեղային պահը բաց թողեցին եւ այլակարգությունը սկսեցին չընդունել։ Հաջորդ խորհրդանում ռամկավարներին կտեսնենք, ինչ եք կարծում։ Համենայն դեպս մենք հույս ունենք, որ պետք է ամեն ինչ անենք, որ դա լինի, որովհետև հավատացնում եմ ձեզ, որ մենք ուզում ենք միայն լուծենք խնդիր, որ մեր աշխարհասփյուր գործընկերները ցանկանան Հայաստանի նկատմամբ իրանց վերաբերմունքը փոխեն։ Եթե մենք որևէ մեկս անձնավորված խնդիր ուզեինք լուծենք, հավատացնում եմ, որ այդ անձնավորվածը կլուծեինք։ Այսօր բացարձակապես մենք ուզում ենք լուծել համակարգային խնդիր եւ Սփյուռքին կարողանա այս սարսափը, որ հիմա Հայաստանից գնացողները պատմում են, որտեղ անհնարին է, ասում են, եթե անհնարին է, բա մենք ո՞նց ենք ապրում։ Այո։ Շնորհակալ եմ պարոն Անտոնյան, շնորհակալ եմ հրավերս ընդունելու համար։ Ես էլ եմ շնորհակալ։ Հարգելի հեռուստադիտողներ, այս պահին զրուցում ենք Հայաստանի ռամկավար ազատական կուսակցության ատենապետ Էդուարդ Անտոնյանի հետ, կհանդիպենք վաղը զրուցելու ենք Ազգային ժողովի հանրապետական ֆրակցիայի ղեկավար Հայաստանի հանրապետական կուսակցության փոխնախագահ Գալուստ Սահակյանի հետ, կհանդիպենք